Այո, ես կարծում եմ այո, մենք չենք կարող խուսափել այդ ցույցերից եւ հանրավարտներից եւ ես համոզված եմ, որի ֆրանսական գործընկերը նույնպես կհամաձայնվի ինձ հետ դիվանագիտական ներկայացուցիչները չեն մասնակցում նման միջոցառումների եւ սա մեր առաջին այսպես ասած սկզբունքն է։ Այո, մենք իրավիճակը դիտարկում ենք, ուսումնասիրում ենք, մենք տեսել ենք շատ իրավիճակներ և իհարկե այդ իրավիճակներում երբեմն հարցեր են բարձրացվում և ես էլ եմ բարձրացնում նման հարցեր, և այո, ես մի հստակ հայտարարեցի, որ հայ ոստիկանությունը նույնպես պետք է ենթարկվի բոլոր օրենքներին և կանոններին, և ոստիկանությունը չպետք է լինի անպատժելի, բայց մյուս կողմից էլ ես նաև կցանկանայի նշել, որ կարող են լինել տարբեր պատկերացումներ, օրինակ խաղաղ ցույցերի, եթե իհարկե սադրանքներ են լինում, ես օրինակ անձամբ ինձ հարց կտայի, թե արդյոք ինչպիսի որոշում պետք է կայացնել նման սադրանքների դեպքում։ Ինձ համար ամենակարևորը, և ես կարծում եմ, որ ավելի քան երկուս ու կես տարվա ընթացքում, որը ես գտնում եմ Հայաստանում, ես մտածում եմ, թե ինչպես կարող է Եվրամիությունը և անդամ երկրները աջակցել ժողովրդավարական և կայուն զարգացմանը այս երկրում, հարգելով օրենքի գերակայությունը, բայց ինչպես նաև ցուցադրելով տնտեսական առաջընթաց մարդկանց համար։ Այդ իսկ պատճառով ես միանգամայն համոզված եմ, որ մեզ պետք է ռազմավարություն, մենք պետք է պատասխանենք ձեր քաղաքացիներին, թե ինչ եք ուզում դուք անեք, որպեսզի կյանքը ավելի լավը դառնա Հայաստանում, և յուրաքանչյուրը պետք է լսի մարդկանց, որոնց ձայնը ամենաբարձրն է, և փորձի պատասխան գտնել այդ հարցերին։